Ձերքեմ դնում ու ասում, թող հիմա այս մարդը կատարյալ բժշկվի Հիսուսի անունով։ Ամեն։ Ասա ամեն։ Թող ձերքդ, հիմա մի վարկյան սպասի։ Հիմա ինչ եղավ։ Զգա հիմա քեզ։ Գիցաու։ Նորակալ եմ, որ աղոթեցիք իմ հետ։ Ժորջյան, ես չեմ արել, մենք կարեցինք, մենք իրար հետ աղոթեցինք տիրոջը։ Տեր, ծափերը քեզ ա ուղված, շնորհակալ ենք, Տեր, փառավոր մի անունդ։